Ինչ կան փողունի Լևոն Քոչարյանը դատարանում փորձում է հաշվել մեղադրող դատախազը, երբ քննվում է ընդդիմադիր падգամավորի խափանման միջոցը փոխելու հարցը։ 2 միլիոն դրամ են որպես գրավ առաջարկում падգամավորի փաստաբանները երկրից բացակայելու արգելք խափանման միջոցը փոխելու համար։ Դատարանը կողմերին լսել բավարարել է միջնորդությունը։ Դատախազությունը չի առարկում միջնորդությանը, միայն թե համաձայն չէ, որ նշված գումարը բավարար է։ 2 միլիոն գրավը կարծում եք չի ապահովի, բայց 15 միլիոն դրամ գրավը կարող է ապահովել պաշտպան վարկանիցը։ Հետևաբար պատմաժամ դատարան չեն առարկում։ 2 միլիոն են առաջարկում, քանի որ այդքան է հնարավոր, արձագանքում են падգամավորի փաստաբանները։ Երբ որ Ադանյելյանը ասում է, դե գումարը այդքան ունի, էլի թողնա ինչ է, այլոր։ Դե հիմա տասատ մատուն է, ուզում ես կտրենք մի հատ, դե նոր Եվրոպա գնամ ինչ է, այսինքն այդ սկզբունքով ենք նայում, այս ամեն ինչն է։ Դատախազությունը 15 միլիոն դրամ է որպես գրավի ընդունելի չափ համարում, բացատրում, թե մեծ գումարի դեպքում նվազում է ռիսկը, որ Լևոն Քոչարյանը կարող է փախուստի դիմել։ Խորհրդարանական պատվիրակության կազմում Ժնև է մեկնելու падգամավորը, հենց դրա համար է պաշտպանական կողմը միջնորդություն ներկայացրել, որ փոխվի նրա խափանման միջոցը։ Իմ համար վիրավորականը այն, որ իմ խոսքի արժեքը այս բոլոր մարդկանց մոտ, ձեր մոտ, տեսախցիկը նկարումա բոլորի մոտ ավելի քիչ իրան արժեք են դրանք տալիս, քան ինչ որ գումար, որը դա արժեք։ Իմ համար ավելի կարևոր է իմ խոսքի արժեքը, ու դա ոչ մի գումարով գնահատելի չէ։ Իմ համար ամենամեծ արժեքը հենց դա է, չգիտեմ, երևի իրանք որ գումարով են նայում, իրանց համար էլ չի։ Դատախազները падգամավորի պաշտպանական կողմին մեղադրում են ժամանակը ձգձգելու համար, ինչին նորից падգամավորն է արձագանքում, թե բավականին ժամանակ կխնայեին բոլորը, եթե այս գործը ընդհանրապես չլիներ։ Մենք ընդհանրապես շատ առաջ ժամանակ կխնայենք, որպես դատար հիմար, քաղաքական, աբսուրդային գործ։ Հարգում եմ պատարժան դատար, առողջություն ընդունում եմ։ Այդ գործը որ չվերել է դատարը։ Առողջություն ընդունում եմ։2023 թվականի սեպտեմբերի 22-ի իրադարձություններից հետո է հարուցվել գործը, երբ ոստիկանության ծառայողները դաժան ծեցի ենթարկելով բերման են ենթարկել անհանազանդության ակցիաներին մասնակցող Լևոն Քոչարյանին։ Նա այդ օրը հոսպիտալացվել էր, հետո ձերբակալվել 4 բերետավորի իբրև ծեցելու համար։ Ալբերտ Սերոբյան, Առաքել Օհանյան, Այլուր։